Քոչարյանն է հարցազրույց տվել, անդրադարձել հայտին գաղտնելուսման ասելով, որ պետք է թե Նիկոլ Փաշինյանը թե գաղտնելուսված անձինք իրենից ներողություն խնդրեն, ինչպես է վերաբերվում եւ նա նաեւ խոսեց, որ եթե չափածության ամեն ինչ որ ասվել է, նա այլ քայլեր է դիմելու։ Ինչ քայլեր է դիմելու։ Նախ ներողության մասին, իսկ 10 տարվա համար ով պետք է ներողություն խնդրի։ Իսկ հետո 2008 թվի մարտի 1-ի համար ով պետք է ներողություն խնդրի։ Իսկ ծնողներից ով պետք է ներողություն խնդրի։ Իսկ մեր պատոհանների վրա նկարակելուց ով պետք է ներողություն խնդրի։ Իսկ այդ մնացած այդ ամեն ինչից ով պետք է ներողություն խնդրի, այդ որ տեղի էր ունենում այդ տարիների ընթացքում։ Աբսուրդ եմ համարում այդ հարցազրույցը, համարում եմ, որ դա ավելի շատ սպառնալիք էր։ Հա, սպառնալիքի լեզվով հայ ժողովրդի հետ խոսացողները իրենց պատասխանը միանշանակորեն վերջերը ստացել են եւ հայ ժողովրդի հետ որևիցե մեկը իրավունք չունի եւ չի կարող սպառնալիքների լեզվով խոսել, որևիցե մեկը չի կարող սպառնալ քնչական ծառայության ներկայացուցիչներին կամ իրավապահ մարմիններին։ Դա Հայաստան, իրենք Հայաստանի Հանրապետության զինանշանը կրող մարդիկ են, Հայաստանի Հանրապետությունն են ներկայացնում եւ այդ սպառնալիքները որևիցե լավ տեղ չեն բերի։ Պարոն Սիմոնյան, ինչպես կամցնի քննարկումը քննիչազն ժողովի կստեղծվի, կոնսենսուսով կստեղծվի, թե ինչպես է։ Անկեղծ ասած, չգիտեմ կոնսենսուսով կստեղծվի թե չէ, մենք հիմա քննարկում ենք, ձևակերպումները նայեցինք, ձևակերպումներն ենք նայում, այդքան էլ հաջող չեն։ Դե ձևակերպման մեջ արդեն իսկ դրված է բովանդակությունը, այսինքն ֆիքսվել է, փորձում են ֆիքսել ինչ որ մի իրականություն, որը դեռ պետք է քննվի, հա։ Հիմա ի սկզբանե ֆիքսում ենք անվան մեջ գնում ենք ինչը ֆիքսենք։ Մենք ձևակերպման այդ այս պայն համաձայն չենք, կքննարկենք, կհասկանանք արդյոք ձևակերպումը հնարավոր է փոխել, թե ոչ, եթե հնարավոր է, շատ հնարավոր է, որ միանանք, որովհետև անկերծ ոչ թաքցնելու բան կա, ոչ էլ դրա նպատակը։ Այսինքն բովանդակությունը քննող հանձնաժողովը։ Դե գիտեք ինչ, հանձնաժողովի անվանումը դրել են, որ արդարադատության վրա ճնշում իրագործելու հետ կապված։ Այսինքն եկեք հանձնաժողովը ինչ ենք ստեղծում, եթե անվանումը արդեն տենց։ Իսկ այդ 100-ը, որ հավաքում էր ստորագրություն, դուք փաստաթուղթը չտեսա՞ք, որ ստորագրում էր։ Մենք չենք ստորագրել դեռ, հարգելի՞ս։ Չենք ստորագրել։ Ոչ, իհարկե, բայց ինչի մասին ենք մենք հավասարություն։ Մենք չենք ստորագրել, մեզ առաջարկվել է եւ մենք հիմա քննարկում ենք եւ ամենայն հավանականությամբ նման ձևակերպումը բնականա չեն գնա։ Առաջարկվում է ձևակերպման։ Գիտեք ինչ, հիմա քննարկում ենք, եկեք չշտապենք, հա, որտեղ 5 րոպե է, 5 րոպե։ Առաջարկվել կհնչեցի։ Ես տեսա, որ բացի հանրապետական կուսակցությունից մենակ մի падգամավոր է, որը որ ստորագրել է ոչ հանրապետ, այլ Իշխան Զաքարյանն է։ Հա, Ծառուկյան-Դաշինքից։ Ծառուկյան-Դաշինքից, այո, միայն Իշխան Զաքարյանի անուն ազգանունը տեսա, մնացած բոլորը, եթե չեմ սխալվում, հանրապետական խմբակցության անդամներ։ Ձեզ դիմել են առաջարկով ստորագրել այդ քննիչ հանձնաժողովը։ Այո, այո, դիմել են, հիմա ուսումնասիրենք, մեր որոշումը կհայտնենք ձեզ։ Հանրապետականն է դիմել։ Այո, Վահրամ Բաղդասարյանի կողմից է եղել։ Գիտեք, գուցե ուշադրի իսկ կարծում եք կարիքը կա նման հանձնաժողով ստեղծել ձեր վերաբերմամբ։ Գիտեք ինչ, ես համարում եմ, որ քանի որ դատախազությունում քրեական գործ է հարուցված, դրա կարիք չկա, բայց հաշվի առնելով, որ մենք միշտ բաց ենք եղել եւ կողմ ենք եղել, որ որևիցե մութ հարց, որևիցե մեկի համար չմնա, ու հաշվի առնելով, որ իրոք այդ ձայնագրության մեջ որևից այնպիսի բան չկա, որի համար ես հիմա կամաչեմ այստեղ կանգնել, հա՞, թող ստեղծվի, ինչ ա եղել, եթե նորմալ ձևակերպումներով է լինելու, թող ստեղծվի, տեսնենք մեր հանրապետական գործընկերները ինչ են ուզում ասած լինեն։ Ես արդեն ձեր գիտեմ, որ երեք Արփինե Հովանեսյանը դեռ իմ ունեցած տեղեկությունը չսպասելով, որ հաստատվի, որ դա իրականությանը համապատասխանող տեսաձայնագրություն է, արդեն ԵԽԽՎ-ում հայտարարել է, որ նման բան կա, որ այդ տեսանյութը իրականությանը համապատասխանում է, եւ այլ ես ակամայից հիշեցի այն օրինակը, երբ Զարուհի Փոստանջանը քննադատությամբ հանդես եկավ իշխանության հանդեպ եւ ինչ հողորտանքներ էին հնչում հանրապետական կուսակցության կողմից Զարուհի Փոստանջանի ներկայությամբ, ակամայից այդ տարբերակը հիշեցի, բայց տեսնում եք, որ ամեն դեպքում հիմա հնարավոր է տեղում հենց վերնագիրը փոխել եւ քննության։ Այո, այո, դա հնարավորությունը կա, դրա հնարավորությունը կա, մենք առաջարկենք փոխենք, որտեվ ասենք վերնագիրը հենց իր մեջ արդեն իսկ պարունակում է։ Պարոն Սիմոյան, դուք ինչ եք կարծում, հանրապետական ուզում է իրականությունը պարզել, թե այլ նպատակներին, ձեր կարծիքը քննիչ հանրապետության ստեղծման նախաձեռնության մասին։ Ես կարծում եմ, որ հանրապետականը փորձում է այս իրավիճակը օգտագործել իօքուտ իրեն, բայց մի մեծ խնդիր ունեն, իրենք ժողովրդի սատարում չունեն, իրենք այդ ինչքան էլ փորձեն, ինչքան էլ մանիպուլյացիաներով փորձեն զբաղվել, ժողովրդի սատարումը չկա։
չունեն իրենք այդ այդ շատ մեծ խնդիր է քաղաքական ուժի համար եւ իրենք պետք է այդ ուղությամբ իրենց գործողությունները այդ խնդիրը լուծելուն միտված իրենց գործողությունները անեն, այլ ոչ թե զբաղվեն շարքումներով։ Այսինքն ակնհայտ է, որ նման ճանապարով ուղակի փորձում են ազդել, չգիտեմ, ասենք չգիտեմ ինչի վրա են ուզում ազդել, փորձում են ազդել մեր ներվերի վրա, փորձում են ինչ-որ մեզ հունից հանել կամ փորձում են, բայց հարգելիներ, մենք ոչ վախեցել ենք, ոչ ներվանացել ենք, երբ որ մենք ընդդիմություն ենք եղել եւ այդ բոլոր հիմնարկները մեր դեմ աշխատել են, մեզ գաղտնալսել են, մեզ բանտ են նետել, մեզ սպառնացել են, հիմա անկեղծ ասած մենք որևիցե բանից չենք կարող ոչ վախենալ, ոչ անհանգստանալ, քանի որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այդ մանդատը տվել է, որպեսզի իրականացվի արդարադատություն եւ այն գումարները, որը որ գողացվել են, ետ բերվեն, որ այն մարդիկ, ովքեր որ թալան են կազմակերպել եւ հանցագործ մարդկանց վրա են կրակել, նրանք պատժվեն։ Հիմա իրենք ինչ են փորձում ապացուցել, ուզում են փորձում են ապացուցել, որ այն մարդիկ, ովքեր որ կրակել են, նրանք այնուամենայնիվ անմեղ են, չգիտեմ ինչի համար են անում այս ամենը։ Ասրան հեռախոսազրույցը եւս նոր չէ, համացանցում էր ավելի վաղ է հայտնված եղել, բայց միայն մի քան օր առաջ տարածված, ասես ինչու հենց հիմա է սա։ Ես դե երեք երկրորդ նախագան ասեց փորփուրների, ես ասեմ, որ երևի փորփուրներից են կախվում, հա, փորձում են որևիցե ձևով ինչ որ իրավիճակի վրա ազդեցություն ունենալ, բայց ես վստահ եմ, որ ամենայն համանակությամբ սա պլանավորած երկար տենց ինչ որ ակցիա է, եւ ես չեմ բացառում, որ էլի ինչ որ ձայնագրություններ կհայտնվեն, որովհետեւ երեկվա այդ հարց ու պատասխանի ժամանակ եւ իրանց տրամադրվածությունից ելնելով իրենք ես նման միտում տեսնում եմ այնուամենայնիվ, ես կարծում եմ, որ իմ ըստ իս պլանը, այսպես ասած, եղել է հետևյալը։ Ուզում եք կիսվեմ ձեր հետ։ Պլանը ըստ իս եղել է հետևյալը, որ նման բան է հայտ գալիս, դրա հետևանքով մենք, չգիտեմ, ԱԱՑ տնօրենը, ՀԿՑ հրաժարական են տալ եւ մի քիչ անց հայտնում է եւս մի բան, որ ասենք, չգիտեմ, վերաբերում է ինձ կամ ասենք պարոն Փաշինյանին կամ որևիցե մեկին եւ հարց է առաջ քաշվում, բա դուք ինչի հրաժարական չեք տալիս։ Բայց ասում եմ, մենք այնքան բաց ենք։ Այո, ես երեկ ձեզ նույնպես ասացի, ես հիմա էլ եմ ասում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը դիմում է Հայաստանի Հանրապետության գործող դատավորներին, ասում եմ, ժողով, դուք ով եղեք, գործեք օրենքի շրջանակներում, եւ եթե օրենքը ձեզ ասում է, որ այս հանցագործության հետ կապված խափանման միջոցը պետք է կալանք լինի, այլ տարբերակ չկա, որ դուք պետքա գործեք օրենքով սահմանված կարգով։ Ինչ քան դուք ասում եք, որ պլանավորված էր, ում կողմից էր պլանավորված։ Այն բոլոր ես ենթադրում եմ, որ սա արվել է, դա իմ կարծիքն է, սա արվել է երկրորդ նախագահի կողմից, երկրորդ նախագահի փաստաբանների կողմից, որտեւ ես քաղաքական թիմ այնտեղ դեռևս չեմ տեսել։ Հա, ես տեսնում եմ մի քանի փաստաբան, փաստաբանիսի նկատի չունեմ այն մարդիկ, ովքեր որ ներկայացնում են իրեն դատարանում։ Ես տեսնում եմ մարդկանց, ովքեր հիմա զբաղված են Ռոբերտ Քոչյանի փաստաբանությամբ, որպես քաղաքական գործիչ։